Ռուսաստանը, ոչ էլ տարածաշրջանի այլ պետություններ, նաև Ադրբեջանը չեն ակնկալում մեկ գավաթ սուրճի շուրջ խոսակցություն, ուղղակի շփում։ Ես կարծում եմ, ակնկալում են կոնկրետացումներ եւ կոնկրետ քայլեր, որը կախված է նաև մեզանից։ Բուրկինա Ֆասոյի կամ ասենք, չգիտեմ, ինչ-որ մի նմանատիպ երկրի դիկտատոր կարող է ասել, օրինակ Պողոսյան Պետրոսը, որ հանգարց կա, նրան չթողեք մտնել մեր երկիր, ուղղակի այդ մարդուն ասեմ, պասպորտը վերցրու գնա։ Կարող են կալանավորել են, ասենք, ամիշ կարող են անել, բայց դա չունի իրավական հիմք։ Բայց թույլացել է ընդդիմության միասնականությունը, որտեղ ես չեմ տեսնում այդ միասնականությունը ցավոք սրտի, ոնց կարող է դաշնակիցը իր դաշնակցին պետական պաշտոնյային համարել պերսոնա նոն գրատա։ Հասկացաք, ստեղի աբսուրդը։ Բարի ձեզ, իրավունքի միտաղավարում հրակալել ենք ռեֆորմիստների կուսակցության նախագահ Վահան Բաբայանի շնորհակալություն պարոն Բաբայան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբայան, այսօր Ալեն Սիմոնյանն ասաց, որ ի վերջո Սոչիում տեղի ունենալու Նիկոլ Փաշինյան Ալիև հանդիպումը, ինչ կարելի ակնկալել այս փուլում, այս շրջանում, այդ հանդիպումից, երբ հակառուսական, այսպես ասած, ալիքը գնալով ավելի սրվում է։ Շնորհակալություն հրավերի համար։ Նայեք, երեկվա դրությամբ, որ հետևում էի հարցազրույցներին, նույնիսկ լսեցի որոշ պատգամավորների կողմից նման արտահայտություններ կային, որ դեռ պաշտոնական հրավեր չկա, չգիտեմ ինչ, այսինքն երեկվա դրությամբ, հա, նույնիսկ երևի թե քննարկվելա չմեկնելու հարցը, բայց այսօր, այո, ազգային ժողովի նախագահը հաստատել է մեկնելու կապակցությամբ հայտարարությունը։ Սպասել պետք է, ես կարծում եմ, ինչ որ կոնկրետ քայլեր, որովհետև ոչ Ռուսաստանը, ոչ էլ տարածաշրջանի այլ պետություններ, նաև Ադրբեջանը չեն ակնկալում մեկ գավաթ սուրճի շուրջ խոսակցություն, ուղղակի շփում։ Ես կարծում եմ, ակնկալում են կոնկրետացումներ եւ կոնկրետ քայլեր, որը կախված է նաև մեզանից եւ ինչ մասը որ մեզանից է կախված, եւ ունենք նաեւ կասկած, որ եղել են նաեւ որոշակի խոստումներ, հա, վերլուծելով իրավիճակը, պետք է հասկանանք, որ Փաշինյանը պետք է գնա ինչ-որ բան կամ ստորագրելու կամ ընդունելու, հա, բայց ամենայն հավանականությամբ դա իմ ոնց որ կարծիքն է, ես կարծում եմ, այնտեղ ինչ-որ մի հայտարարության նման բան կստորագրվի, որովհետև չեմ կարծում, որ խաղաղության պայմանագիր կոչված փաստաթուղթը տենց արագ գաղտագողի միանգամից կկարողանային, էլի, հենց ամսի 31-ին ստորագրեին, բայց երևի թե դա կլինի խաղաղության պայմանագրի նախորդող ինչ-որ մի լուրջ ակտ կամ դեկլարացիա, որի հիման վրա կստորագրվի այդ պայմանագիրը։ Եթե այնուամենայնիվ հանդիպումը պետք է տեղի ունենար Սոչիում, ոչ թե Բրյուսելում, ինչ իմաստ ուներ այս վերջին երկու օրերում Պետդումայի պատգամավորին, Ռուսաստանի համար կարևոր նշանակություն ունեցող լրագրող խմբագիր Մարգարիտա Սիմոնյանին, հա, մուտք արգելել Հայաստան, այսպես ասած, նախապես տրամադրություններ հրահրելով։ Գիտեք, դա մտնում է ընդհանուր, հա, տրամաբանության մեջ, քանի որ հակառուսական տրամադրությունների գեներացիան Հայաստանում աճում է, այդտեղ կան շատ հարցեր, շատ խնդիրներ, որոնք որ ըստ որոշ շրջանակների ռուսական կողմը ոչ համարժեք գործողություններ է ծավալել սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ, եւ դա դարձել են առիթ, որպեսզի արևմտյան քարոզչամեքենայի, հա, տված այդ թեզերը ուժեղացնեն եւ ակտիվացնեն։ Բայց ինչ վերաբերվում է նաեւ այդ բաներին, սահմանափակումներին տվյալ մարդկանց, դրա մասին արդեն այնքան ախոսվե, երեկել համացանցը ամբողջությամբ դրա մեջ էր, չեմ ուզենա նորից առադառնալ նույն հարցերին։ Այստեղ ուղղակի մի դրվակ կա, որ ինչ-որ հետաքրում է։ Ինչքան ես գիտեմ եւ իմ աշխատանքային փորձն է ցույց տվել, ազգային ժողովի որևէ վարչություն իրավասու չէ արգելել որևէ պատգամավորի կամ պաշտոնյայի Հայաստան մուտքը։ Դա ազգային ժողովի իրավասությունների մեջ չի մտնում, ազգային ժողովի վարչության մակարդակով, հա։ Գոյություն ի պերսոնա նոն գրատա ինստիտուտ, որը հրճակվում է մարդը անձը որպես պերսոնա նոն գրատա, եւ դա փաստացի եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ, դա անում է արտաքին գործերի նախարարություն կոչվող հիմնարկությունը։
Ես դեռ որևէ տեղ չեմ տեսել, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը պերսոնա նոն գրատա է ճանաչել տվյալ անձանց, այդ թվում Մարգարիտա Սիմոնյանին, որովհետև նման բան ես չեմ տեսել։ Հիմա հարց է առաջանում. Մարգարիտա Սիմոնյանը, եթե նստի ինքնաթիռ և գա Հայաստան, որ իրավական ակտով է իր մուտքը արգելվելու։ Որ նույն Զատուլինի պարագայում կարող եմ ասել, որ իրավական ակտով է դա արգելվել։ Արգելելու ինչքան էլ եմ ասում, ես եմ տեղյակ, ես գիտեմ, որ կան արգելելու 3 տարբերակներ։ Առաջինը դիվանագիտական ճանապարհն է, պերսոնա նոն գրատա, տվյալ մարդը մտնում է այդ ցուցակի մեջ և անցանկալի անձ է համարվում տվյալ երկրում, հետևաբար նա չի կարող մուտք գործել։ Երկրորդը քրեական հետապնդումն է, որ այդ երկրում ինքը քրեական հետապնդման է ենթարկվում և մուտք գործելիս նրան ձերբակալելու։ ԱԱԾ-ից ու ԱԳՆ-ից հայտարարություն չունենք։ Այո, տվյալ դեպքում ԱԱԾ-ից էլ արձագանք չունենք, ԱԳՆ-ից պարզավոր չունենք, ԱԱԾ-ից էլ չունենք։ Եվ երրորդը դա կամայականությունն է, որ ասում չգիտեմ, Բուրկինա Ֆասոյի կամ ասենք, չգիտեմ, ինչ-որ մի նմանատիպ երկրի դիկտատոր կարող է ասել, օրինակ Պողոսյան Պետրոսը, որ հանգարց կա, նրան չթողեք մտնի մեր երկիր, ուղղակի այդ մարդուն ասեն պասպորտը վերցրու գնա։ Կարան կալանավորել են, ասենք, ամեն ինչ կարող են անել, բայց դա չունի իրավական հիմք։ Հիմա այստեղ հարց է առաջանում, Հայաստանի այս իրավիճակում, որում մենք հայտնված ենք, ազգային ժողովի տվյալ վարչությունը, հա, ինչ իրավասություն է իր վրա վերցրել, դա անելու, և գուցե և այդ վարչությունը նման, ոնց ասեմ ձեզ, եզրահանգում է արել, կամ իշխանական, ուրեմն, շրջանակից հուշել եմ, որ նման փաստաթուղթ կամ նամակ ուղարկվի, բայց այստեղ զավեշտը նրանում է, որ էլի եմ ասում, ազգային ժողովի այդ վարչության ուղարկված նամակը Զատուլինին և նույն Մարգարիտա Սիմոնյան, որը ոչ մի նամակ չի իրապարակել, ոչ մի տեղեկություն, այստեղ հասկանում եք, չկա որևէ հիմք։ Այսինքն կարևորը ֆոն ստեղծելն է, այսինքն եկանք գանք ամենակարևորին, սա վերնագրային պատերազմ է, տեղեկատվական պատերազմի մի բաղկացուցիչ մասնիկ, որը վարվում է։ Հետևաբար նայեք, հիմա մեծ հաշվով յուրաքանչյուր պահի կարող են արդարանալ ասել, բայց չկա նման բան։ Դե հիմա վարչությունը տենց է մտածել կամ ազգային ժողովի կարծիքն է դա, բայց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը և այլ ծառայություններ, պետական մարմիններ նման թուղթ չեն տվել, չկա նման բան։ Հիմա կներեք, կարող է ես ինչ-որ ելույթ եմ ունեցել ինչ-որ մի երկրի մասին, և այդ երկրի որևէ մի կառույց ինձ նամակ ուղարկի և ասի, գիտեք, որ ուզում եք դուք այսինչ օրը գաք մեր երկիր, մենք նպատակահարմար դա չենք համարում։ Կարծում եք Սոչիում Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանի ջեբն է գցելու այս երկու դեպքերի հետ կապված։ Ես չգիտեմ, ում ջեբը ինչ են գնելու կամ երկնքից քանի խնձոր են գնելու, բայց գիտեմ մի բան, որ սրանք հարցեր են, որոնց պատասխանները արդեն 24 ժամ անցել է, չկա։ Հետևաբար ես երեք տեսա, համացանցում ամեն ինչ քննարկվում էր, բացի այս ամենակարևոր բանից։ Հիմա ինչ է ստացվում, որ արևմուտքը տեսավ, որ ահա Ռուսաստանից ինչ-որ մեկի գալը կամ ինչ-որ պատգամավորի գալը խնդիր առաջացավ, և ընդեղ ինչ-որ շրջանակներ դրան ծափահարեցին, բայց իրականում մենք չունենք այդ պերսոնա նոն գրատան, իրականում մենք ունենք վերնագիր, օրինակ, Հրանտին արգելել են գնա Արագածոտնի մարզ, վերնագիր, Վահանին մերժել են, արգելել են գնա, չգիտեմ, ինչ-որ մի ուրիշ տեղ, հասկանում եք, վերնագիր է դա։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ և Հայաստանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած յուրաքանչյուր անձ, որ երկրից է լինի, դրա նկատմամբ Հայաստանը անտարբեր չի մնալու։ Այո, անտարբեր չի մնալու, ինչ է անելու։ Բայց ինչ է Մարգարիտա Սիմոնյանն ասել տարածքային ամբողջականության վերաբերյալ։ Կարծես թե տարածքային ամբողջականության վերաբերյալ Նիկոլ Փաշինյանն էր ասում, որ Սև լիճի համար հոչ ենք կռվելու, այնտեղ կա։ Նախ սենց ասեմ, հա, յուրաքանչյուր մարդ ունի կարծիքի ազատություն։ Եվ մարդ կարող է կարծիքներ հայտնել, այլ հարց է, որ այդ կարծիքը կարող է դուր չգալ որևէ մեկին։ Դա կարող է իսրայելա-պաղեստինյան կոնֆլիկտի մասին մի վերլուծաբան կարծիք հայտնի և պաղեստինցիներին դա դուր չգա, կամ իսրայելի քաղաքագետներին, կամ Ուկրաինա և Ռուսաստանի հետ կապված, հա, դրանք այլ հարցեր են։
Բայց կոնկրետ անտարբեր, այո, անտարբեր չեմ մնա։ Բնականաբար, եթե այսօրվա իշխանությունը որևէ մեկը մի կարգավիճակ ունեցող մարդ ինչ-որ թեթու խոսք է ասում, բնականաբար իշխանությունը չի կարող անտարբեր մնալ։ Առնվազն պետք է դա կարդա։ Առնվազն պետք է, չգիտեմ, ինչ-որ եզրահանգումների գա, կամ եթե ինչ-որ հնարավորություններ կան, նաև այդ մարդու նկատմամբ ոչ բարյացակամ տրամադրվածություն ձևավորի, բայց դա չի նշանակում, որ ով հանկարծ Հայաստանի Հանրապետության իշխանությունների մասին մի թթու խոսք ասի կամ քննադատի որևէ երկրի պաշտոնյա կամ պատգամավոր կամ ինչ-որ ռեալիզաբան կամ գործիչ, որ այդ մարդիկ այլևս մեր երկրի չեն կարող գալ։ Ընդհանրապես, եթե ուզում եք ավելի խորը գնանք, պերսոնալ նոն գրատա ճանաչվում են այն մարդիկ, ովքեր իրենցից վտանգ են ներկայացնում տվյալ պետության համար։ Ես խորապես կասկածում եմ տվյալ մարդիկ ինչ վտանգ կարող են իրենցից ներկայացնել։ Մենք կարող ենք պերսոնալ նոն գրատա նաև ճանաչել, ես ձեզ մի բան եմ ասեմ, իրենք ինչու հավանաբար չեն կարողանում ճանաչել, դա էլ հուշեմ, որովհետև միջազգային իրավունքի պրակտիկան ցույց է տալիս, որ պերսոնալ նոն գրատաներ ճանաչում են կամ սառեցված կոնֆլիկտների ժամանակ գործող իրար, հա, փոխադարձ ռեժիմների կարկառուն դեմքերի այցելությունները սահմանափակող ռեժիմ կամ պատերազմական վիճակում գտնվող երկրների միջև։ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես Ռուսաստանի Դաշնության դաշնակիցն է։ Ոնց կարող է դաշնակիցը իր դաշնակցին պետական պաշտոնյային համարել պերսոնա նոն գրատա։ Հասկացա՞ք, ստեղի աբսուրդը։ Դրա համար, որպեսզի խուսափեն այդ աբսուրդային վիճակից, չեմ բացառում, որ խուսափել են նաև պերսոնա նոն գրատա տալուց։ Եվ սահմանափակվել են ուղղակի այս վերնագրային պատերազմով եւ տեղեկատվական, հա, հոսքով, որը երեք խեղտեց ողջ համացանցը եւ մեծ հաշվով, եթե իրենք ինչ-որ նպատակ էին դրել հակառուսական ինչ-որ բան իրականացնելու, դա տեղի ունեցավ։ Պարոն Բաբայան, ի վերջո, ովքեր են սպառնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որ մի հատ էլ քրեական օրենսգրքում են փոփոխություն մտցնում բավականին երկար տարիների, այսպես ասած, պատժելու սպառնալիքով 12-ից 15 տարի, և նշվում է, որ Հայաստանի ինքնիշխանությունը հրաժարվելու ուղղված գործողությունները և հրապարակային կոչերը պետք է պատժվեն, սա արդեն շրջանառության օրինագիծ է։ Ընդհանրապես պետական իշխանության, տարածքային ամբողջականության, անկախության կամ սուվերենիտետի դեմ կատարվող բռնի գործողությունները կամ բռնությամբ այն տապալելու և բռնությամբ այն ոչնչացնելու կամ դերը իջեցնելու բոլոր տիպի բաները այսօրվա օրենսգրքով են նախատեսված եւ սահմանադրությամբ դարձրված է եւ ունի իր քրեական պատիժները։ Եթե այդ հոդվածները կարդաք, այնտեղ գրվում է, որ բռնի ուժով, այդ բռնի ուժովը դուք չասցիք, այնտեղ բռնի ուժով կոչերի եւ բաների մասին է խոսքը։ Իսկ անձնական կարծիքների մասով Հայաստանի Հանրապետությունը ինչքան էլ փորձեն բանանել, այստեղ մարդկանց կարծիքի իրավունքն է եւ ամեն մեկը կարող է դրա մասին խոսել կամ չխոսել, բայց բնական է, եթե ինչ-որ մեկը խոսի նրա մասին, որ Հայաստանին պետություն պետք չի եկեք, այս պետությունը փակենք, գնանք օրինակ բանանենք, դա իհարկե ինչ-որտեղ կարող է նաեւ սպառնալիք դիտվի։ Բայց այստեղ երկու կողմ ունի մեդալը, դրա համար պետք է մի քիչ նյուանսներին նոր տիրապետել այս հարցի շուրջ, եւ ելի սա էլ է դառնում այդ վերնագրային պատերազմի ինչ-որ մի մասնիկ։ Իսկ ինչ վերաբերում է սպառնալիքներին, դες կարծում առաջի հերթին մեր սպառնալիքները գիտեք որտեղից են, այս պայդրությամբ ադրբեջանական ագրեսիա է տեղի ունեցել եւ շարունակաբար տեղի ունենում մեր երկրի տարածքում, մեր թափանցում, անթատ ինչ-որ կրակում են, այսքան զոհեր տվեցինք սեպտեմբեր ամսին, տարածքներ զիջեցինք եւ մեր ինքնիշան տարածքում են գտնվում, հետեւաբար ես կարծում եմ այդ գործընթացով եւ այդ հոդվածներով առաջի հերթին եթե կախստացում եմ, ապա պետք է այն զինվորականները առաջի հերթին գերեվարվեն եւ քրեական պատասխանության ենթարկվեն Հայաստանի Հանրապետության օրենսգրքով, որտեղ իրենք բռնի ուժով մեր ինքնիշխանությունը, հա, վնաս են հասցրել եւ վտանգել են մեր անվտանգությունը, մեր երկրի սուվերենությունը։ Բայց այնպեսի տպավորություն է, որ բոլորի հետ խնդիր ունենք, բացի Ադրբեջանից, նույն ադրբեջանական լրատվամիջոցների վերնագրերը գրեթե նույնական են, ինչ երեք իշխանական լրատվամիջոցների։ Այո, Զատուլինի հետ կապված։ Այո, իհարկե։ Դուք անդադելի Զատուլինի թեման եք ասում, ես բացատրեցի, դա մի մեծ աշխարհակաղակական
կծիկի մի մասնիկն էր, որը երեք պետք էր փորձարկել, գործարկել, դա արվեց։ Բայց ես էլ եմ ձեզ վստահեցնում, որ սա միակը չի եւ սա ընդամենը շատ թույլ հլվոր, շատ մի փորձնական բան էր։ Ես կարծում եմ կինոյի ավելի հետաքրքիր սերիաները դեռ արջվում են։ Պարոն Բաբայան, բավական վճռական շրջան է եւ ի վերջո այսօր Ալես Սիմոնյանն էլ ասաց, որ լռելիային համաձայնություն կա, որ մինչեւ տարվա վերջ պետք է պայմանագիր կնքվի։ Ի վերջո որ տարբերակով եւ ինչ ուղղությամբ եւ ինչու են քաղաքական ուժերը այս շրջանում բավական пассив եւ չեն հստակեցնում, հա, ով ի վերջո որ ձևաչափին է կողմնակից եւ ինչ են ուզում։ Ես կարծում եմ, նախ ես դրա մասին այսօր Facebook-ում էլ եմ գրել, բավականին մեծ ինֆորմացիոն խնդիր կա։ Համենայն դեպս մենք բոլորս մամուլից ենք տեղեկանում, հավաստի աղբյուրներից կամ չգիտեմ որտեղից, հա, որը որ թերթերում կամ կայքերում գրում է, որն է արևմտյան, ամերիկյան տարբերակը եւ որն է ռուսական տարբերակը։ Անձամբ ես չեմ կարդացել, դու կարդացել ես։ Եվ թե Նիկոլ Փաշինյանից բացի որևէ մեկը չի կարդացել։ Մենք չգիտենք դա ինչ է։ Հետևաբար այն մարդը, որ 4 տարի առաջ ասում էր, որ Ղարաբաղի հարցը ես մենակով չեմ լուծելու, ու ես չեմ անելու, ես չեմ անելու, այդ մարդը բոլորից թաքուն, հա, այսպես ասած, ինքնուրույն բանակցում է, այն որ ասում է, ինչ ուզում ենք այն էլ բանակցում ենք, հա, այդ ոճի մեջ շարունակաբար հիմա երկու փաթեթի մասին տեղեկատվությունը, տեղեկատվական հոբան է եղել, արտահոսք, բայց մենք չգիտենք դա ինչ է։ Ես կասկածում եմ, որ դիմության առաջնորդներն էլ գիտեն դա ինչ է։ Չունեն տեղեկատվություն։ Դա մեկ, երկրորդը բոլորս էլ լավ պատկերացնում ենք, որ այլընտրանք չունենք այսօր չստորագրելու այդ ամեն ինչի։ Այդ խոսալով, հա, իհարկե բոլորս էլ ուզում ենք ամեն ինչ լավ լինի, բայց մենք արդեն հասել ենք այն կետին։ Հիշում եք 20 թվականի դեկտեմբերի զորանթա 10-ին մի ամիս ժամանակ ունենք, երկու ամիս ժամանակ։ Այդ անթատ այդ ժամանակները ունենալով գալիս ենք, մինչև հիմա ասում են մի ամիս մնա, ժողովուրդ ջան, մի ամիս էլ ունենք, կամսես կա։ Այդ կամը էլ չկա, արդեն վաղուց չկա այդ կամը։ Ինչ պետքա էդ էլ արվում է, ինչ պետքա էդ էլ բանակցվում է։ Դրա համար այդ հարցերը ես կարծում ճիշտ կլինի ուղեկ պատգամավորներին, այն մարդկանց, ովքեր որ ունեն այդ հնարավորությունը հարցեր տալու, նեղը գցելու իշխանությանը, հա, մենք այսօր ցավոք է հնարավորություն։ Իդեպ խորհրդանական դիմությունը երեք վերադարձով խորհրդարան, սա Փաստորեն Ալեն Սիմոնյանի ասացն էր, որ ի վերջո գալու եք, թե գիտեք, ես մեծ ցանկություն եմ, որ ունենամ, չեմ ցանկանում ի վիճակի չեմ մեկնաբանել եւ գնահատականներ տալ այս ամեն ինչի, ինչ որ դուք ասում եք, որովհետեւ մի կողմից ընդդիմադիր մեր գործընկերներն են, որոնք իրանց վիճակները բավականին բարդ եւ իրենք էլ պետք է կարողանան, հասկանում եք, այն մանդատը, որ ստացել են, իրականացնեն, հա, իրենց տված մանդատով իրենց խոստումները եւ իրենց պայքարը շարունակեն։ Ես քեզ մյուս մասով էլ ընդհանրապես չեմ ուզենա մեկնաբանեմ այդ գրեհիկ եւ ցինիկ հայտարարությունները, որը գերեզիկ չեն ուղղակել։ Պարոն Բաբայան, դուք վաղը ուշեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրության շարժման շրջանակում նիստ եք անելու, այն փակել լինելու եւ հայտարություն է ընդունվելու, այս մասին պաշտոնական հայտարության մեջ ասված, մի փոքր փակագծեր կբացեք, թե ինչին է ուղված եւ ինչ եք փորձելու դուք անենք այս շրջանում։ Դե մենք պետք է հստակեցնենք մեր դիրքորոշումը, արևմուտքի հետ ենք, թե Ռուսաստանի։ Դա ինչ-որ նորություն չի, մենք միշտ ասում ենք, որ մեր շեշտը պետք է դնենք Ռուսաստանի հետ ավելի ինտենսիվ եւ խորը ռազմաքաղաքական հարաբերությունների խորացման, որովհետեւ մենք ունենք խնդիր եւ այդ խնդրի լուծումը մենք չենք գտնում, որ կարող է ապահովել արևմուտքը, որովհետեւ արևմուտքը կարող է մեզ շատ հարցերում մեր հետ համագործակցել, կարող է լինել որպես ինչու ոչ նաեւ բարեկամական երկիրներ կարող են լինել արևմուտքում, որտեղ մենք ունենք մեծ սփյուռք եւ այդ սփյուռքը բնակվում եւ ապրում է արևմտյան երկրներում, բայց ինչ վերաբերվում է անվտանգության, ինչ վերաբերվում է մեր պետության ապագային, ապա մենք պետք է միանշանակ կարծիք հայտնենք եւ գնահատական տանք, ինչ է սպասվում Հայաստանին եւ ինչ ուղիներ կան։ Այդ ուղիների մասին մենք երկար ժամանակ է խոսում ենք, այնպես չի, որ վաղն ենք ասելու կամ 10 օր առաջ ենք բանում։ Դա տարիների, ուրեմն, ընդհանուր առմամբ ձևավորված կարծիք է, որ կա հակառուսական ազդեցություն, կա Ռուսաստանին տարածաշրջանից հանելու քաղաքականություն, եւ Հայաստանը պետք է կարողանա ոչ թե
իր սուվերենության հաշվին, այլ իր ինքնուրույն գործունեության հաշվին, պահպանելով իր ինքնուրույնությունը, իր սուվերենությունը, իր անկախությունը, ինտեգրվի այնպիսի կառույցների մեջ եւ ավելի խորացնի այդ ինտեգրումը, որը որ կա, ասենք ԵԱՏՄ-ն է, ՕԴԿԲ-ն է եւ այլը, չէ՞։ Ավելի ինչ որ մի համապարփակ կառույցների, որոնց հետ միասին մենք ավելի անվտանգ կլինենք, տնտեսապես ավելի ուժեղ կլինենք եւ ամենակարևորը, կարողանանք պահպանել մեր ազգային ինքնությունը։ Բայց մի շարք քաղաքական ուժերի այդ համարձակությունը չեն գտնում սա ասելու, որովհետև Ռուսաստանն էլ պատերազմի մեջ է, ասում են սպասենք տեսնենք ինչ լինի վերջում։ Իհարկե, ի տարբերություն, ասենք մենք էլ էինք համաձայն։ Ի տարբերություն շատ քաղաքական գործիչների, որոնք իրենց այսպես ասած խաղադրույքները, հա, դնում են տեսնելով իրավիճակը, մենք ունենք մեր սկզբունքը, մեր կարծիքը եւ Ռուսաստանի, եւ Հայաստանի, եւ տարածաշրջանի, եւ եղանակի պայմանների կամ, չգիտեմ, տրամադրության հետ այդ կարծիքները չեն փոխվում։ Որտեւ մենք ունենք ռուսական բանակ, որը կանգնած է Արցախում, որը պահպանում է Արցախի հայրենիքի ֆիզիկական գոյությունը, մենք ունենք ռուսական 102-րդ ռազմաբազան, որը փաստացի պաշտպանում է Հայաստանի Հանրապետությունը օտար ագրեսիաներից, մենք ունենք ահռելի մեծ քանակի տնտեսական ցուցանիշներ Ռուսաստանի Դաշնության հետ կապված եւ ունենք փոխադարձ կապ, ապրանքաշրջանառության ռեկորդային ցուցանիշներ, մենք ունենք 2 միլիոնից ավել սփյուռք Ռուսաստանում եւ ունենք արդեն, չգիտեմ, 100 հազարից ավել Ռուսաստանի բնակչություն Հայաստանում։ Սա խնդիր է, որը անտեսել ամերիկացիների կամ եվրոպացիների ուղղակի այսօրական, հա, կապրիզներով եւ ցանկություններով հայ ժողովրդի իրավունք չունի։ Մենք սա պետք է այսպես շրջադարձ սնայենք, մեր շուրջ ինչ է կատարվում, շրջահայաց լինենք եւ հասկանանք, որ մենք մենակներս միայնակ հարց լուծող չենք։ Եվ չվախենանք դրանից։ Ամսի 39-ին կարծես ցույց են նախատեսում Արցախում, նաև Հայաստան Դաշինքի պատգամավոր Գևան Մանուկյանն ասաց, որ շուտով նաև ցույց կիրականացնեն իրենք։ Արդյոք կարծում եք, որ այս շրջանում նորից հանրահավաքներ իրականացնելը լավագույն լուծումն է։ Եթե ինձ կարծիքն եք ուզում հայտնեմ, ոչ։ Ես գտնում եմ հանրահավաքները արդեն կազմակերպել, սպասել, որ այդ 10 օր հետո հանրահավաքա կամ չգիտեմ, ինքնին հանրահավաքի ինստիտուտը վարքաբեկվեց մեր երկրում, ցավոք սրտի եմ դա ասում, բայց շատ մարդիկ հիասթափվել են այդ հանրահավաքային քաղաքականությունից, իսկ եթե հանրահավաք, ուրեմն դա պետք է իր իմաստն ունենա, իր անելիքն ունենա, իր ուրեմն հիմնական ուղենիշներն ունենա, եւ հանրահավաք անել հանրահավաք անելու համար կարծում եմ անիմաստ գործիքակազմ է այսօր։ Պաստորեն Նիկոլ Փաշինյանի աթոռը ավելի ամրացել է այս ամիսների ընթացքում, բավական։ Գիտեք, ես չեմ կարծում, թե ամրացել է, բայց թույլացել է ընդդիմության միասնականությունը, որտեղ ես չեմ տեսնում այդ միասնականությունը ցավոք սրտի, եւ ինչպես եւ երկար ժամանակ դրա մասին խոսել եմ եւ ասել եմ, մինչեւ ընդդիմությունը չդառնա միասնական, չունենա միասնական օրակարգ, ծրագիր, հասկանում եք, ինքը չի ունենա ուրեմն հաջողություն եւ հավակնություն իշխանությունը փոխելու, որովհետեւ փոխում են իշխանությունը այն ուժերը, ովքեր այլընտրանքային օրակարգ են բերում ասպարես, նաեւ այլընտրանքային առաջնորդ։ Ոչ առաջնորդը կա, ոչ ծրագիրը, ինչի՞ մասն է խոսքը։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես կնշանակեմ։